ասեց տղատ ծնվեց։ Այդ սերեր առաջի հայացքից ես միշտ ասում եմ ինքը իմ կյանքի մեծագույն սերն է։ Ինքը աուտիկ է, յուրահատուկ բալիկ է, ավելի ճիշտ այդպես ասենք։ Քույրիկը խնդիր նույնպես խնդիր ունի։ Նորից շատ լուսավոր աղջիկ է, Շողեր անունով։ Ես միշտ ասում եմ, երբ որ ես լսել եմ երկուսի ժամանակ խնդրի մասին, ու երբ որ այդ ժամանակ ինձ ոչինչ չի պատահել, ու չեմ կոտրվել, կյանքում այլևս ոչինչ չի կարող ինձ ցավեցնել այնքան, ինչ որ այդ ժամանակ։ Ես կասեմ ամբողջ այդ ամեն ինչի մեջ ես մենակ եմ եղել։ Երբևիցե ոչ մեկին չեմ ցանկանա զգալ եմ, ինչ որ ես զգում եմ, կամ իմ նման մամաները ամեն օր։ Ողջույն, դուք գտնվում եք Տաբուի YouTube-յան հարթակում։ Եթե դեռ չեք բաժանորդագրվել մեր ալիքին, ապա առաջարկում եմ հենց հիմա դա անել, քանի որ ամենահետաքրքիր եւ ինչու՞ չէ նաեւ ուսուցողական զրույցները Տաբուի YouTube-յան ալիքում են։ Մենք խոսում ենք կանանց, ինչպես նաեւ տղամարդկանց հետ, հիմնականում կանանց եւ նրանց կյանքի մասին։ Այսօր էլ բացառություն չէ։ Այսօր իմ զրուցակիցն է Մերի Կարքինյանը։ Մերին ինձ գտել է Տաբուի Instagram-յան հարթակում եւ երբ լսեցի նրա կյանքի պատմությունը, հասկացա, որ անպայման պետք է ձեզ հետ կիսվել, որովհետեւ այս խոսակցությունը կարող է լինել շատ ուսուցողական, ինչպես նաեւ կարող է ուժ տալ շատ նրա նման կանանց։ Բարև Մերի։ Բարև ձեզ։ Նախ շնորհակալություն, որ որոշեցիք գրել ինձ եւ որոշեցիք իմ հետ զրուցել այս թեմայի մասին, որովհետեւ իսկապես հասկանում եմ, որ թեման ձեզ համար էլ է բարդ է խոսել կյանքի դժվարությունների մասին, բայց նաեւ դուք ուժ գտաք ձեր մեջ խոսելու եւ ինչպես ինձ ասացիք, ուզում եք, որ շատերը լսեն եւ ձեզ նման կարողանան ուժ գտնել եւ պայքարել իրենց իրավունքների համար, ինչպես նաեւ իրենց երեխաների համար։ Նախ ասենք մեր հետևորդներին, որ խոսելու ենք ձեր եւ ձեր երկու բալիկների մասին։ Մերին ունի երկու բալիկ, երկուսն էլ խնդրով, բայց ինչպես տեսնում եք, չի ընկճվել եւ այսօր որոշել է խոսել հենց այն բոլոր դժվարությունների մասին, որ նրան անընդհատ հանդիպում են կյանքում։ Միջև երեխաներ ունենալը խոսենք այն մասին, թե ինչպես դուք ամուսնացաք, ինչպես ստացվեց։ Ծանոթացել ենք ընկերուհուս միջոցով, դե գիտեք, սկզբում ամեն ինչ նավ է լինում, որտեղ մենք մտածում ենք, որ մենք լավագույն ընտրությունն ենք կատարել եւ իրականում ամեն ինչ շատ լավ էր սկզբում, շատ գեղեցիկ էր, հեքիաթային, ռոմանտիկ, նվերներ, ծաղիկներ, հաջողախոսություններ ու դու սիրահարվում ես։ Ինչքան ժամանակ եք շփվել։ Շատ կարճ, 3 ամիս։ Եվ հենց առաջինը այդ թեմայով կուզեի շեշտը դնել այդ կարճ ժամկետի վրա, որ պետք չի շտապել, պետքա դիմացինին եւ ինքներս մեզ ժամանակ տանք, որպեսզի ճանաչենք դիմացինին, լինել տարբեր իրավիճակներում, լինել ինչ որ իրավիճակների մեջ, որը որ կօգնի, որ դիմացինից ճանաչես, չնայած որ եկել եմ նաև այն համոզմունքին, որ եթե չես կիսում կենցաղը այդ դիմացինիդ հետ չես կարող, որտեղ մենք բոլորս շատ լավ կարողանում ենք թաքցնել մեր վատ կողմերը, երբ որ ծանոթանում ես, բոլորս ուզում ենք մեզ լավ տեսանկյունից, լավ կողմից ներկայացնել, ու ստացվում է։ Ինչից են սկսում խնդիրները, երբ որ արդեն կենցաղ ես կիսում ու սկսում ես նկատել, որ կան ինչ-որ խնդիրներ, բայց ոչ միայն ուզում ես քեզ լավ կողմից ցույց տալ, այլ նաև այդ նոր սկսվող հարաբերությունների մեջ հիմնականում խնդիրներ չեն լինում։ Հիմնականում լինում են սուր էմոցիաներ, զգացմունքներ, գեղեցիկ պահեր, եւ այդտեղ, այսպես ասած, թացը չորից տարբերելը բավականին դժվար է։ 3 ամիս շփվում էիք, ոչ մի խնդրահարույց իրավիճակ չի եղել, ինչպես հասկանում եմ։ Հա, չէ, խնդրահարույց իրավիճակ չի եղել ու ուղղակի ամեն ինչը ինձ շատ արագ էր կատարվում, ինձ մենակ դա էր, որ ժամանակ առ ժամանակ խանգարում էր, բայց այնքան գեղեցիկ էր ամեն ինչ, որ այդ պահի տակ այդ արագություն մոռանում ես այդ արագության այդ ռիթմի մեջ, որ կարելի է մտածել։ Դրա համար խորհուրդ կտամ, որպեսզի ավելի շատ ոչ թե ընտրենք սրտով, այլ բանականությամբ, երբ որ սառը դատողությամբ ես ընտրում,
էմոցիաներդ չեն առաջնորդում քեզ, ավելի ճիշտ որոշում ես կայացնում։ Ինձ խանգարեց նաև ընդհանրապես կյանքում միշտ շատ շտապողականություն է ինձ խանգարել է եւ շատ վստահող եմ։ Կարծիքներ էին հնչում, որ նախ 27 տարեկանում եմ արել այդ ընտրությունը, ասեմ, փոքր չեմ եղել։ Այո, եւ մարդիկ մտածում էին, որ երկրից եմ փախնում, ինչ որ մի բանից եմ փախնում, ինչ որ որովհետեւ դուք այստեղ չէիք ապրելու։ Որովհետեւ ես ամուսինս նախկին ամուսինս լիբանանահայ էր։ Դուք պետք է տեղափոխվեիք այնտեղ։ Այո։ Ինքը եկավ իր ընտանիքի հետ, այստեղ ամուսնացանք, կառավարական ամուսնություն եղավ, այսինքն ԶԱԳՍ-ը ու տեղափոխվեցինք այնտեղ։ Ամեն ինչ իրական, իրապես շատ գեղեցիկ էր ու ես միշտ ասում էի Տեր Աստված, ինչքան է իմ բախտը բերել, որովհետև ես շատ լավ ընտրություն եմ կատարել, ինքը շատ լավ ընտանիք ունի։ Միթե լինում է, որ այսպես են, որ երկուսը մեկում։ Բայց խնդիրները ի հայտ եկան այնտեղից, երբ որ ծնվեց առաջնեկս, ձեր տղան, ինչպես սիրում եմ ներկանալ, ես միշտ շեշտում եմ, ես Նազարեթի մայրիկն եմ։ Ժամանակ առ ժամանակ մոռանում եմ իմ անունը։ Սկզբում ճիշտ է շատ դեմ էի, Նազարեթ շատ խորթ էր։ Դուք չեք դրել անունը այսինքն։ Պապիկի անունն է Նազարեթը։ Եվ այնտեղ Լիբանանում Նազարեթին կարճ դիմում էին Նազո։ Իսկ մեր համար մենք ավելի աղջկա դիմելաձև է։ Միշտ շատ դեմ էի, երբ որ շատ բարդ ծննդաբերություն ունեցա, կեսարյան հատմամբ ծնվեց տղաս, 38 շաբաթականում անակնկալ, հիշում եմ, որ հարց էր դրված։ Պետք է ապրեմ կամ ես, կամ տղաս։ Բնականաբար ես դա չեմ իմանում, հետո եմ իմանում, ընտրում են իմ կյանքը, բոլորն էլ այնտեղ, երբ որ հարցնում են հիվանդանոցում։ Հիշում եմ, որ 1 ժամ ու կես վիրահատությունից հետո, երբ որ ես արթնացա, ինձ բժիշկը արթնացրեց, ասաց, որ լսեցիր, ասեցի ինչը, ասաց տղատ ծնվեց։ Մինչև միշտ խոսակցություն լինում էր, իմ մեջ դեմ էի այդ անվանը։ Եվ այնտեղ բոլորը արաբներ են, բուժքույր չկա, բոլորը տղամարդիկ են, այսպես ասեմ։ Բժիշկը, բոլոր աշխատողները, հա, որովհետև ես ունեցել եմ արաբական հիվանդանոցում, ինքը բոլորը միանձնուհիներ են, միայն քույրերը, եթե բուժքույրոջ կերպարանքով կան, միանձնուհիներ են։ Հետաքրքիր է։ Շատ բարձ հիշում եմ եւ տպավորված եմ, երբ որ ինձ հարցրեցին, ինչ է անունը, անգլերենով ինձ հարցրեցին, շատ հպարտ ասեցի Նազարեթ։ Տղան մի արաբ տղա կար, ինձ ասեց, «Օ, Հիսուսի ծնված քաղաքը»։ Շատ տպավորվել էի ես ու հիշում եմ, որ ինչքան դեմ էի այդ վարքյանից ես, երբ որ ես իրան տեսա, այդ սերեր առաջի հայացքից, ես միշտ ասում եմ, ինքը իմ կյանքի մեծագույն սերն է։ Երեխան ծնվեց խնդրով։ Երեխան ծնվեց, ժամանակ անց սկսեց ի հայտ գալ, որ խնդիր ունի։ Մինչև երբ էր, որ չէիք նկատել, ամեն ինչ նորմալ էր։ Տեսեք, պետքա անկեղծ լինեմ։ Մի տարեկան հասակում կողքից արդեն սկսել էին նկատել, որ ինքը տարբեր երեխա է, բայց ես որպես մամա չէի ընդունում։ Հա։ Ինքներդ ձեզ չէիք ուզում խոստովանել։ Որտեվ ինքը մի տարեկանում սկսել էր արդեն նախադասություններ ասել, ճիշտ խաղում էր, գույները գիտեր, ուներ հորինված լեզու։ Ու ժամանակ անց 1 տարի 8 ամս արդեն ամսական էր, արդեն ավելի սկսվեց, երբ որ սկսեց, դեռ չէի ընդունում։ Պետք է ազնիվ լինեմ։ Այսինքն դուք էլ էիք տեսնում, բայց ինքներդ ձեզ տեսնում էի, բայց փորձում էի, չես ուզում։ Այնքան դժվար է այդ գիտակցումը։ Երբ որ բալիկը ուրախ է, ժպտում է, խաղում է, չես ուզում հավատալ։ Նախ պետք է նշեմ, որ ինքը աուտիկ է, յուրահատուկ բալիկ է, ավելի ճիշտ այդպես ասենք, քան խնդրով։ Ինքը յուրահատուկ իր տեսակի մեջ մարդ է։ Ու շատ էի կարդացել, բայց երբևէ չէի կարող պատկերացնել, որ իմ բալիկը կլինի։ Ու այդպես, երբ որ տեղափոխվեցինք Հայաստան, ինքը արդեն 2.5 տարեկան էր։ Պետք է հաճախեր մանկապարտեզ ու արդեն թղթաբանության համար բնականաբար պետք էր։ Հոգեբույժը հաստատեց։ Չհաստատեց, դեռ նշեց աուտիկ սիմպտոմատիկա։
որտեվ դեռ փոքր էր, որպեսզի իրեն դիագնոզը դնեին։ Մերի դուք արդեն պատրաստ եք դրան, թե նորից շոկ եք։ Շատ դժվար է այդ ժամանակ, երբ որ դու լսում ես, իսկ ես չգիտեմ ինչի հղիությունից առաջ, նախ ոչ մի բան պատահական չի լինում, դες ասեմ։ Հղիությունից առաջ չգիտեմ ինչի անդադ կարդում ու հետաքրքրվում աուտիկներով։ Դե 12 տարի առաջ շատ հազվադեպ հանդիպող երևույթ էր։ Հիշում եմ, միշտ զրուցում էի նույնիսկ սկեսուրիս հետ, որ այսպիսի երեխաներ կան, իրենք ուրիշ տեսակ են տեսնում աշխարհը, ուրիշ ընկալում ունեն։ Աշխարհ ընկալումը տարբեր է եւ զարմանում եմ, ասում եմ ինչ հետաքրքիր, ես համարում եի, որ իրենք հետաքրքիր մարդիկ են, երբևէ չեմ նայել, որ խնդիր կամ ինչ որ հիվանդություն։ Ու երբ որ արդեն հոգեբույժը ինձ ասեց, հիշում եմ, որ ես միտեղ կարդացել էի, մի մամա ասել էր, որ սա ամբողջ կյանքի համար է։ Ոնց սկսեց ականջիս մեջ պտտվել։ Ամբողջ կյանք։ Դու այդտեղ հասկանում ես, որ փոխվում է քո կյանքը, ես չեմ ճանաչում իմ բալիկին, չգիտեմ ինչպես պիտի վարվեմ։ Այնտեղ արդեն ուրիշ խնդիրներ է հետ գալի, կորցնում աչքի կոնտակտը, այսինքն չի նայում քեզ, չի արձագանքում, սկսում է քիչ շփվել, ինքը նույնիսկ ունեցավ ախորժակի բացակայություն, որը տևեց 3 տարի, այսինքն բացարձակ չէր։ Միայն ջուր, հա, ինքը կաթ էր խմում, ես դա հանեցի, որպեսզի մենք ուտելիքները դնում էինք սեղանին ու մտածում էինք, որ մի օր կփորձի։ Բայց եթե թույլ կտակ ասեմ, իմ կյանքում ինչը փոխեց, հաճախեցինք կենտրոն, վերականգնողական, երև թե անունները չտամ, բայց շատ բան փոխեցին իրենք, շատ շնորհակալ եմ անչափ։ Ծնողավարության դասեր ունեին, ինքը անվճար կենտրոններ հովանավորվում էր դրսից, որոնք որ խնդրով բալիկ էին ունեցել, բալիկը մահացել էր, այդ ամերիկահայ ընտանիքը որոշել էր այստեղ կենտրոն բացել։ Ու իրանք 3 ամսից ավել չես կարող հաճախել, որտեղ փորձում են շատերին ավելի։ Այո։ Ու հերթագրվեցինք 1 տարի անց մեզ զանգեցին, կանչեցին ու ծնողավարության դասեր ունեին, տարբեր էր իրենց մոտեցումը։ Սկսեցին մեզ սովորեցնել ինչպես պաշտպանվել հասարակությունից, ինչպես պաշտպանել մեր բալիկի իրավունքները, ինչ իրավունքներ ունենք, ինչպես պիտի պահենք, ինչպես պիտի վարվենք, կամ ընդհանրապես ինչպես պիտի նման երեխային վերաբերվել։ Թեկուզ եւ դուք, որովհետեւ չգիտես ոչ ոք մի ուրիշ երեխա ունենալը պատրաստ չէ դրան։ Այո։ Եվ երբ վանից արդեն սկսեց խորանալ։ 3 տարեկանից արդեն սկսեց տարբերվել ինքը։ Երբ որ դու նայում ես հասակակիցներին, ինքը պարտեզ էր հաճախում, դու զգում ես, որ ինքը շատ տարբեր է։ Շատ ակնհայտ է։ Ես չեմ սիրում համեմատվել ու որոշեցի, որ պիտի չհամեմատեմ իրեն։ Ինքը իմն է ու ես իրեն պիտի սիրեմ, ընդունեմ այդպեսին։ Սկսեցի ֆիլմեր նայել։ Չնայած որ շատ հոգսաշատ առօրյային փորձում էի ինքնակրթվել եւ զարգանալ, որպեսզի հասկանամ իմ տղային։ Ու ֆիլմեր, որոնք ու մարդկանց մասին հետաքրքրել, որոնք աուտիկներ են։ Չեմ մոռանա կյանքում, նույն վերականգնողական կենտրոնում նստած եմ, նախ այդ պիտի ասեմ, որ երբեք մենք չգիտենք մեր կողքով է նստած։ Մորուքով մի տղամարդ է, զրուցում ենք։ Նազարեթը համեն դեպս ինձ համար շատ գեղեցիկ երեխա է, շատ։ Ես իրեն շատ գեղեցիկ եմ տեսնում։ Այո, շատ գեղեցիկ դիմագծեր ունի, ես նույնպես տեսել եմ։ Շնորհակալ եմ։ Ասեց, որ այդ տղամարդը իր բալիկին էր բերել։ Ինձ ասաց, որ ինչ է անում դե։ Միշտ շատ հպարտությամբ եմ ասում Նազարեթ, գիտեմ, որ տարբերվող է։ Ասաց, ինչ գեղեցիկ անուն, առաջի անգամ եմ լսում։ Ես հարցրեցի իր բալիկի անունը։ Իր տղան Դաունի սինդրոմ ուներ։ Եվ ասեցի, որ կներեք, օրինակ իմ տղայի խնդիրը միջև ծնվելը չենք կարող բացահայտել, բայց գիտեմ, որ ձերը կարող է։ Իսկ չէիք մտածել, որ այնպես անեք, որ բալիկը չծնվի, որովհետև ճիշտ հասկացեք, այդ բալիկները անկեղծ ոչինչ չեն հասկանում, այս չար աշխարհում իրենց կյանքից, որտեղ միշտ մերժված են։ Համել ծնողն էլ է չարչարվում։ Ինձ ասաց, իսկ դու գիտեք ես ով եմ։ Ես վախեցա այդ վարքյանին։ Ասեցի, չէ, կներեք։ Ասաց, ես Տեր Գրիգորն եմ։ Վարդան Զորավար եկեղեցու վահանահայրը։ Ու ես ամաչեցի առաջի անգամ։ Ամաչեցի։ Ասաց, մենք երբեք իհարկե ասաց, ես Աստծո մենք իմացել ենք, ու ինքը պիտի ծնվեր, մենք չէինք կարել։
Հիշում եմ, որ առաջի դեպքներ, երբ որ ես մեկին հաց տվեցի, ես ամաչեցի։ Բայց ես զուտ ուղղակի ուզում էի հասկանալ, ուզում ասեմ, շատ լավ ծանոթություններ ա տվել վերականգնողական կենտրոններում, օրը սկսվում է եւ վերջանում։ Մերի այդ ընթացքում արդեն եկավ հենց այդ ընկալելու եւ արդեն ընդունելու ու դրան հանգիստ վերաբերվելու պահը։ Հանգիստ երբեք չես վերաբերվում, մինչև առեսօր ես հանգիստ չեմ վերաբերվում։ Ներքին կռիվներ միշտ ունենում ես։ Պարզապես երբ որ ընդունում ես, սկսում ես օգնել բալիկիդ։ Որովհետև հավատացեք շատ դժվար է։ Հասարակությունը մերժում է ամեն վայրկյան։ Բայց հասարակության մերժման մասին մենք դեռ կխոսենք, այստեղ կարծես ավելի մեծ խնդիր կա, որ դուք մնացիք մենակ այդ ամբողջ խնդրի, այո, կյանքի բոլոր դժվարությունների, այո, կենցաղի, ամեն ինչի դեմ մնացիք մենակ։ Ինչու՞։ Խորհուրդներ տալ չեմ սիրում, բայց մի խոսք ունեմ բոլոր այն աղջիկներին, ինչը որ մաշկիս վերահսկացել եմ։ Ընտրեք այնպիսի տղամարդկանց, որոնք ձեզ չեն թողի ֆիզիկապես, հոգեպես եւ ֆինանսապես մենակ։ Մենք երբ որ ամուսնանում ենք, մենք եկեղեցում ինչ ենք խորանի առջև խոստանում, ուրախության, տխրության, հիվանդության եւ տարբեր իրավիճակներում լինել միասին։ Այդտեղ երբ որ դու ասում ես հնազանդ եմ, ինքը պատասխանում է Տեր եմ, այսինքն ինքը Տեր պիտի լինի յուրաքանչյուր իրավիճակներում։ Այստեղ բայց միշտ հիշվում է հնազանդ լինելը։ Միշտ կինը պիտի հնազանդ լինի։ Բայց առավել եւս այստեղ խոսքը չի գնում անձամբ ծեր մասին, գնում է ընդհանուր երկու ծնողների երեխայի մասին։ Խնդրում այստեղ հայտնվեցի մենակ։ Ես զգում էի, որ մենակ եմ, բայց չէի կարող հասկացնել, որ մենակ եմ, ինչի եք ինձ մենակ թողել։ Գիտեք, դժվար է, բալիկը այնպիսի բաներ անում, որ պահի տակ դու ես քեզ վատ զգում։ Ինքը հասարակության մեջ ինքը իրեն այնպես չի պահում, ոնց որ բոլորը։ Չեմ կարող ասել, վստահ չեմ ուզում ասել, ամաչում էր կամ խուսափում էր բալիկի հետ դրսում լինել, բայց բավական տարիներ անց ինքը իր բալիկի հետ սկսեց դրսում զբոսնել, ճանաչել իր բալիկին, որտեղ նույն կենտրոնում պապաների համար էլ առանձին հայրիկների համար կա ծնողավարության դասեր, իսկ ինքը միշտ խուսափում էր։ Միշտ զբաղվածություն ուներ ու չէր հաճախում։ Լավ, դրսում դուրս չէր գալիս, իսկ տանը չէ։ Եվ տանը բացի նրանից ունեիք նաև եւս հորաքույր ունեինք, իր հորաքրոջ հետ էինք բնակվում, միասին էինք կենցաղը կիսում, չեմ կարող ասել, ինքը որպես կին ավելի հասկացողությամբ, ամեն դեպքում փորձում էր ավելի ուշադրություն ինձ ապահովել, գոնե տանից որ դուրս էի գալիս ինձ ճանապարհում էր, դիմավորում էր, իսկ կենցաղային հարցերով ով էր զբաղվում։ Ես կասեմ ամբողջ այդ ամեն ինչի մեջ ես մենակ եմ եղել։ Ինչպես կարելի է դա հասցնել եւ տուն, եւ աշխատանք, եւ երեխա։ Դե անհնար է, հիմա ես ձեզ պիտի պատմեմ, որ դուք հասկանաք ինչպես է հասցնում։ Շնորհակալ եմ այդ երկու աղջիկներին, այդ պահին ես շատ վիրավորվեցի, բայց այդ ապտակ էր եւ սթափեցնող էր։ Երբ որ ես կողքից լսեցի ինչպես են իմ մասին խոսում, իսկ իրենք չէին նկատել, որ ես հետևից գնում եմ, իմ առջևից են։ Ասացին, տեսել եք, ոնց որ ռուսական մուլտի մեջին մայրկապի կլինի։ Անդադ ինչ որտեղ եմ շտապում տղայիս հետ, այդպես էլ իրենք բացատրում են։ Տղային ամբողջ օրը ձեռքից բռնած, այստեղ է վազում, այնտեղ է վազում, տունն է վազում, ինչ որ խանութ է վազում։ Ես անցա, բարևեցի, ասացի ինչպես եք։ Իրենք սառեցին իհարկե։ Դե բնական է ամբողջ ճանապարհին հուզվեցի, բայց հասկացա, որ այս թափեցնող էր ու այս պետք էր։ Ես շնորհակալ եմ իրենց։ Եկամ մի գիշերվա մեջ, որոշեցի, որ մազերս պիտի շեկ լինի, պիտի միշտ հարդարված լինի։ Նա չէիք հասցնում այսինքն։ Չէի հասցնում, ուզում եմ ասեմ, այդ տեսքն ես ունեմ։ Եվ իրապես ես այդ եթե ժամանակին ծիծաղելի էր այդ մուլտը, հիմա եթե նայում եմ, շատ ազդում։ Ես գնացի տղայիս պարտեզից վերցնելու, առավոտյան որ տարել էի, հարդարված, ինձ չեն ճանաչում մազերիս գույնը փոխած, ասում են դուք ում մայրիկն եք, ասում եմ Նազարեթի, կբերեք։ Այսպես հիշում եմ օփշոտ հայացքները, ասացին ինչքան գեղեցիկ եք, այս ո՞նց եք փոխվել։ Ես հասկացա, որ
Այո, պետք չի, գիտեք, դատավճիռ չի։ Իսկ ով է ասել, որ բոլորը կինը պետք է անի։ Իսկ ով է ասել, որ կինը ամեն ինչ պիտի հասցնի։ Գիտեք, կինը ոչ մի բան պարտավոր չի, կինը պարտավոր է երջանիկ լինել, միայն։ Իսկ եթե կինը երջանիկ է, ինքը երջանկացնում է իրեն շրջապատողներին եւ առաջին հերթին իր երեխաներին։ Այո։ Իմ պարագայում հատկապես իմ բալիկները, եթե ինչ-որ մի բան առաջին իսկ իմ հայացքն են փնտրում, իմ դիմագիծը, որպեսզի հասկանան։ Բայց մեր նախնական զրույցում դուք մի դրվագ էլ պատմեցիք, որը ես քանի օր է մտածում եմ այդ մասին, որ երեխան խնդիր չասենք, լավ տարբերվող, այդ ամբողջ հոգսը ձեզ վրա, դուք վազում եք այս կողմ այն կողմ, ինչպես հենց նոր էլ ասացիք, բայց այդ ընթացքում հասցնում եք նաև զբաղվել ձեր ամուսնու գիրանալու խնդիրներով, որոշում եք, որ նա պիտի նիհարի, նրա համար խթան եք հանդիսանում, եւ չեք հաշվի առնում, որ հակառակը ձեր համար չի արվում։ Այո։ Ինչու՞։ Տեսեք, արդեն իմ տեսակն է, որ խանգարեց այդ ամեն ինչի մեջ։ Ես միշտ տալիս եմ։ Շատ քիչ եմ սովոր վերցնել։ Ընտանիք գաղափարը իմ համար շատ կարևոր է։ Ես այսօր պատասխան եմ տալի իմ տարիներ առաջվա բարերի համար։ Ես միշտ քննադատել եմ այն մարդկանց, ովքեր ամուսնալուծվել են։ Ես դες խորհուրդ եմ տալիս։ Մի դատեք ոչ մեկին, խնդրում եմ։ Ես իմ բարերը པարս հիշում եմ, ես անուղակի անգիտակցաբար եմ դատել։ Ես մտածել եմ, որտեվ մեզ այդպես են դաստիարակել։ Ես մեծացել եմ մի ընտանիքում, որտեղ կինը պիտի հնազանդվի, որտեղ հարսը պիտի ենթարկվի, պիտի Ինչպես շատերը, ամուսնալուծվելը դա աշխարհի ամենավատ բանն է, կարելի է ամեն ինչ հանդուրժել, անգամ բռնությունը, ասել, որ ոչինչ, բոլոր ընտանիքներում դա տեղի է ունենում։ Եվ հայրիկիս խոսքերը։ Միջև ամուսնանալը լավ մտածեք, որտեվ հետադարձ ճանապարհ չի լինի։ Որը որ ամենախանգարող հարգանքն էր, որ ես երբ որ խնդիրներ շատ եղան, երբ որ արդեն ամուսնալուծվեցինք, երբ որ ինձ ասում են, իսկ ինչի մեջ չէիր ասում, ես ասեցի, ես չէի դիմանում, իսկ ես ասեցի, իսկ ես վստահ չէի, որ դուք ինձ կընդունեք ու կհասկանաք, որտեվ մենք բոլորս հասարակության կարծիքը առաջնային տեղում ենք։ Եվ բացի այդ, կա նաև մի ուրիշ բան, երբ որ քեզ անընդհատ տարիներ շարունակ, ես միշտ համեմատում եմ դա, ասում եմ, ոնց են արյան մեջ ներարկում մարդու ինչ որ դեղ, այդ նույն ձևով մեր արյան մեջ անդադ տարիներ շարունակ ներարկել են այդ բոլոր բաները, որ պիտի սենց, պիտի նենց, պիտի նենց։ Ու անգամ եթե դու մտածում ես հակառակը, դու չես կարողանում դուրս գալ դրանից։ Քեզ թվում է, թե դու մեղավոր ես եւ դու շատ սխալ ես եւ դու չես ենթարկվում այն կանոններին, որ գոյություն ունեն, եւ շատ տարիներ եւ կյանքի փորձ է պահանջվում, որ մենք հասկանանք, որ դուք հասկանաք ձեր ասած այս բառերը, որ կինը պիտի երջանիկ լինի, ոչ թե տառապի եւ իր ուսերի վրա կրի։ Ես հասկանում եմ իհարկե խնդիրը որտեղից է գալիս։ Ուղղակի ուզում եմ մենք անպայման խոսենք այս թեմայի շուրջ, որովհետեւ դեռ կան նման կանայք, որ շարունակում են աննկարագրելի բռնությունների օրինակ դիմանալ։ Ահա, չէ։ Փառք Աստծո, ես եթե բռնություն ասեմ, ավելի շատ հոգեբանական բռնության եմ ենթարկվել, չեմ սիրում սուտ խոսել, բայց երևի թե ամեն մեկը յուրովի դժվար է։ Երբեք չեմ նախանձում, երբեք, հավատացեք։ Բայց հիշում եմ, երբ որ վերականգնողական կենտրոններից մեկում էինք, աղջիկներից մեկիս կեսօրն ասեց, այդ օր ինքն էր եկել, հարցրեցինք, որ ինչու չի եկել բալիկի մայրիկը։ Ասեց, ես այնքան եմ ցավում, որ իմ հարսիկը լույսը բացվում է, իր օրը սկսվում է վերականգնողական կենտրոնում եւ ավարտվում այնտեղ։ Երևի թե ես կերազեի լսել այդ խոսքերը։ Ես կերազեի նույնը լսել այդ խոսքերը, որը որ երբեք չէի լսել, երբեք։ Ինձ միշտ ասում էին, որ դու ոչ մի առավել բան չես անում, ինչ որ անում ես դու, անում են բոլորը։ Բոլորը դիմացել են, բոլորի կյանքում դժվարություններ եղել են, բայց եկեք մի փաստ նշեմ, որ երբ որ դու ունես խնդրով բալիկ, յուրահատուկ բալիկ, այդ բոլորը չեն կարող քո հետ համեմատվել։ Այո, բոլորն էլ դժվար են մեծացնում։ Բայց երբևիցե ոչ մեկին չեմ ցանկանա,
զգալ են, ինչ որ ես զգում եմ կամ իմ նման մամաները ամեն օր։ Մերի, բայց դուք փաստորեն ռիսկի դիմեցիք եւ որոշեցիք երկրորդ բալիկն էլ ունենալ։ Այո։ Չկար վախ առաջինից հետո եւ տեսնելով, որ դուք այդ ամենի մեջ մենակ եք։ Այո։ Վախ, գիտեք, վախուց ոչինչից չեմ վախում, ավելի շատ մտահոգություն պիտի լիներ, բայց երբ որ իմացա, որ պիտի բալիկ ունենամ, նախ թվով երրորդ թղությունս էր, մի բալիկ կորցրել էի։ Այդ կորցնելուց հետո էլ չէի ուզում, որտեղ սարսափելի ապրումներ ունեցա։ Իրականում շատ էմոցիոնալ անձնավորություն եմ, շատ, որը որ կյանքում շատ խանգարեց ինձ։ Երբ որ իմացա, խնդրեցի բժիշկներին, որ ես ունեմ մի խնդրով բալիկ։ Խնդրում եմ, եթե կնկատեք ինչ-որ բան, ես կընդհատեմ, թողների ինձ Աստված, բայց ես կընդհատեմ իմ աղյությունը։ Ես ուզում եմ առողջ բալիկ ունենալ, որպեսզի Նազարեթը այս կյանքում ունենա հարազատ հոգի։ Հիմա շատ մեղավոր եմ զգում, որ դեռ չծնված բալիկին ինչ որ պարտավորություններ էի ուզում ժառանգել։ Ամեն ինչ հարթ էր, բայց ծնվում է ժամանակ անց պարզվում է, որ նախ որ իմացա աղջիկ է, աշխարհի երջանիկն էի, աշխարհի երջանիկն էի։ Բոլորն ասում էին, որ մենք քեզ էսպես ուրախ չենք տեսել։ Ուրախ, ես կենսուրախ մարդ եմ, միշտ զարմանում են, շատերը նույնիսկ ասում են, չգիտենք որպես այսպիսի խնդիրներ, ասում եմ, միշտ ժպտում եմ։ Բայց այդ ժամանակ ուրիշ ուրախություն էր, մտածում էի, որ քույրիկ ու վստահ, որ եղբորը շատ հոգ պիտի տանի։ Քույրիկը նույնպես խնդիր ունի, նորից շատ լուսավոր աղջիկ է, Շողեր անունով, տարբեր եմ սիրում, շատ տարբեր։ Ու սկսվեց, երբ պարզվեց 7 ամսականում, երբ որ նստեց, օրորվում էր։ Իսկ Նազարեթը մինչև տարի 7 ամսական շատ զարգացումը, շատ հիասքանչ, ամեն ինչ նորմայի մեջ ա եղել, ես տեսել եմ ոնց է զարգանում։ Ոնց երբ պիտի նստի, երբ պիտի կանգնի, հիմա ինֆորմացիայի դարում ենք ու ամեն ինչ հասանելի է։ Շատ տագնապ կար իմ մեջ։ Դե սովորենք, գնում ենք պոլիկլինիկա։ Երբ որ ֆինանսապես էլ շատ բան չես գնում արդեն։ Ասացին, որ դու մի հատ բալիկ ունես, ֆիքսվել ես, առողջ բալիկ է։ Պոլիկլինիկայում, նյարդաբանը, ինքը 2 ամիս շուտ է ծնվել, 36 շաբաթականում հնարավոր է, որ 2 ամիս հետ լինի զարգացումը։ Ինքը 9 ամսականում ամեն ինչ կկարգավորվի։ Երբ որ դարձավ 9 ամսական, խնդիրը չլուծվեց բնականաբար, սկսեցինք ֆիզիոթերապիա, մանուալ թերապիա, պատկերացրեք շատ դժվար է գրկած, երբ որ դու հոգնած ես, երբ որ դու չես քնել, ունես մի հատ յուրահատուկ բալիկ ու երկրորդը։ Ես միշտ ասում եմ, երբ որ ես լսել եմ երկուսի ժամանակ խնդրի մասին, ու երբ որ այդ ժամանակ ինձ ոչինչ չի պատահել ու չեմ կոտրվել, կյանքում այլևս ոչինչ չի կարող ինձ ցավեցնել այնքան, ինչ որ այդ ժամանակ։ Արաբկիր բժշկական կենտրոնում ենք, կյանքում չեմ մոռանա, որ երբ որ ինձ ասեցի, իսկ ես ինչ պիտի անեմ հիմա։ Գլխում ունենք բարվորակ գոյացություն, որը հավասարակշռության նյարդի վրա է, մենք չենք կարող վիրահատել, ինքը շատ վտանգավոր է, պիտի բժիշկը նյարդավիրաբույժ ասեց, որ ես ոչինչով չեմ կարող ձեզ օգնել, միայն աղոթեք, որ չմեծանա, իսկ ինքը այդ ժամանակ շատ արագ էր, ագրեսիվ մեծանում էր։ Այդ ժամանակ ասեց, ես ինչ պիտի անեմ, ասեց, որ զարմանալի, ասեց, աղջիկ եք, ասեց, երբ որ բալիկներին բերում են եւ ջերմում են, գիտեք ինչպես են հուզվում մամաները, ասեց, մենք 3 օր է ձեր մասին ենք խոսում, իսկ դուք մեզ ասեցիք, ես ընտրել եմ ոչ թե
ուժեղ լինելը ես ընտրել եմ չհանձնվելը, որտեղ ինձ միշտ շրջապատում փաստում են, որ ուժեղ եմ։ Ես ուժեղ չեմ, հավատացեք։ Ես հասկանում եմ, ոչ թե ուժեղ եք, այլ տարբերակ չկա։ Կամ պիտի ապրել առաջ գնալով, կամ պիտի ընկնես անդունդ ու բոլորին հետևիցդ տանես, կամ պիտի կանգնես ոտքերիդ վրա, թափտաս քեզ ու փորձես։ Ես միշտ ասում եմ, ինչքան Աստված ինձ ուժ եւ կյանք հատվել եւ պիտի շնչեմ, ես միջև վերջ պայքարելու եմ, որ հաղթեմ այս կյանքին։ Որտեւ ես կյանքը սիրում եմ շատ եւ իրոք շատ սիրուն է, եթե կարողանանք ճիշտ ապրել, արժևորել։ Երթուղայիններից մեկում չեմ մոռանա, մի բալիկ անդադ հարցեր ա տալի. «Մամա, ինչու է այսպես»։ Մամա այս կին ասեց, որ բավական է, ինչքան շատ ես խոսում։ Ես հիշում եմ, որ ասեցի. «Իմ հետ կխոսես»։ Այդ բալիկին ասեց այդ կինը, ինչու, ասեցի. «Իսկ դու գիտեք, որ ես կերազեի, որ իմ բալիկը ինձ այդքան հարցեր տար»։ Դուք երևի չեք գնահատում, դուք ինչ ունեք։ Ճիշտ եք։ Այդպես։ Մեծերին միշտ բազմաթիվ հարցեր որ տալիս են, չեմ խուսափում։ Այդ ասեղ չեն որ պահեմ իմ բալիկներին, որ չափ դժվար է, բայց ես դուրս եմ գալիս, ծանոթացնում եմ հանրությանը նրանց հետ, բացատրում եմ ինչպես պիտի վարվեն, ու ընդունեն եւ ընդունում են իմ բալիկներին, Փառք Աստծո։ Մերի, իսկ երբ արդեն իմացաք նաեւ երկրորդ բալիկի այդ խնդրի մասին, տանը ինչ տեղի ունեցավ։ Չէին հավատում, մամաս էր ստիպում, որ գնայինք բժիշկների մոտ, երբ որ իմացան չէին հավատում, հետո արդեն գենետիկ անալիզներ, ինչ որ արդեն բժիշկները ասում էին, այդ անում էինք։ Շատ դժվար էր այդ ամեն ինչի միջով անցնել։ Մի անգամ հիշում եմ, որ շատ վատ զգացի ես ինձ, մամաս էր իմ հետ, ու եկել եմ տուն, ու ուզում ես, որ մեկը քեզ ուղակի գրկի կամ հասկանա, կամ գոնե լռի, լսի։ Դու հասկանում ես, որ դու այդտեղ ես մենակ, քո ցավի մեջ դու մենակ ես։ Անդադ պիտի արդարանաս։ Մեղադրում է ինձ, այո, որ մեղավորը դուք եք։ Այո։ Ես լավ չեմ հետևել, ես չեմ զբաղվել, բայց ես որ մի հարցով պիտի զբաղվեի։ Կարծես ամենտեղ փոքրիկ աղի պես ցանում էի։ Փորձում էի ամենտեղ լինել ու սպառվել էի հոգեպես, ֆիզիկապես, շատ դժվար է։ Ու հիշում եմ, որ մի անգամ ես ասացի ամուսնուս, գիտես, ես այնտեղ ինքնազգացողությունս վատացավ առաջի անգամ, իսկ դու այնտեղ պիտի լինեիր, որ ես հենվեի քո վրա։ Հետո լսում էի, որ միշտ մեղադրում էին, որ դե ուժեղանում այդ ժամանակ արդեն դուք ինչ ես լինում, եթե անկեղծ։ Գիտեմ։ Ժամանակ դուք ինչ ես լինում, սկսում ես ուրիշ ձև քեզ պահել։ Գիտեմ։ Մեղադրում էին, որ տղամարդու նման եմ ինձ պահում, տղամարդու նման եմ քայլում, ինչ որտեղ կորացել էի, մի օր անցնում էի խանութի ապակու մեջ տեսա, զգացի շատ եմ ծռվել, ասենց մեջքս ուղեցի, ու ես ինձ կողքից որ տեսա, ցավալի էր, պատահական ասենց անցնում էի նայեցի, իսկ ինչ են ուզում, երբ որ կինը այդ չափ հոգսաշատ է, հա, բարձրակրունկներով, շորիկներով, պիտի աղբը վազելով թափի, երթուղայիններ նստի, հա, ոնց են, ուզում հասկանամ ոնց են պատկերացնում։ Ոչ մի կերպ չեմ պատկերացնում։ Իսկ հավատացեք, ես բավարար չափ եմ, ես իրա տեխն էի գրավել, շատ սխալ է, իմ մեղավորությունը կա, երևի թե։ Բայց դա ձեր մեղավորությունը չէ։ Ես բավարարաչափ մնացի այդ աստիճանի այն տեղում, որտեղ ինքը պիտի կանգնած լիներ, ու 12 տարի համբերատար սպասեցի, որպես ինքը բարձրանա այդտեղ եւ ինձ իջեցնի։ Բայց երբ որ մարդ շատ է տալի, հոգնում ես ու միանգամից կարաս ոնց որ դույլը դրած լինի, ջրով դու թափես ու չհաշվի առնես, որ դու չարչարանքով ես այդ դույլով ջուրը բերել այդտեղ։ Մերի, ես մինչև հիմա չեմ պատկերացնում, ոնց եք դուք կարողանում եւ կարողացել երկու այդ
PC խնդրող երեխաների համատեղել ուղակի իրենց խնամելը։ Միայն դա, բայց ես նաև գիտեմ, որ դուք աշխատել եք էլի ինչքան հնարավոր է եղել, որտեղ այդ երեխաներին հարկավոր է խնամ, տարբեր տեղեր տանել, թերապիաների եւ դա մեծ գումարների հետ է կապված։ Հավատացեք, որը որ ստացվում էր գումարով, այդ ամենացավալի թեման է երևի, որ հիմա ինձ հարցրեցիք, շատ ժամանակ չեմ կարողացել, որտեղ ինձ անհասանելի է։ Պետությունը աջակցություն չունի, պետության կողմից չունենք աջակցություն, իսկ մասնավորը, որ ունենք մայրիկներ կամ ունենք ինչ-որ գործարարներ, որ հիմնել են կենտրոններ, հավատացեք անհասանելի է։ Հավատացեք անիրական գները։ Հնարավոր չի, երբ որ դու ունես հացի խնդիր, դու չես կարող, այդ շատ մեծ գումարների մասին է խոսքը։ Ու շատերը հենց չկարողանալով դուրս են մնում, երբ որ դու չես գնում, չես տամ, դու հասարակությունից դուրս ես մնում։ Իսկ որ մի քիչ երկար այդ ընդմիջի մոտևում դու արդեն չես ուզում հասարակության հետ շփվել։ Հավատացեք, ամենաառաջին հարվածները, որ լինում է, երբ որ դու բալիկ հետ դուրս ես գալի հասարակություն, այդ մաման է իր վրա վերցնում։ Ես իհարկե հասկանում։ Մաման է, ես իմ մասին կխոսամ, ես եմ իմ վրա վերցնում, հետո նոր արդեն իմ տրամադրությունը փոխանցվում է բալիկիս։ Այնքան դժվար է մեր հասարակությունը շատ մտածելակերպը։ Մենք էգոիստ ենք։ Սեպտեմբերի 1-ն է, տղաս հաճախում է հատուկ դպրոց, հիանալի։ Այս վերջի տարիներին երևի իմ ձեռքբերումներից մեկն է այդ դպրոցը, պետական է ի դեպ, միակ շատ բարձր է գները տաքսում, մի աղջկա հետ են ծանոթանում, որը նույնպես առաջի տարին պիտի հաճախի դպրոց, տղայից դպրոց։ Իր բալիկն էլ խնդրում։ Իր բալիկն էլ խնդիր ունի, 9 տարեկան է տղան, իմ տղան 12։ Գումարը մեծ է, տաքսիների որոշում ենք, որ միասին կգնանք, որպեսզի երկուսիս էլ հարմար լինի։ Մենք կանչում ենք, մոտենում են տաքսիները, տեսնում են բալիկը իմ տղայից հիմա առաջին հայացքից շատ չի նկատվում, իր տղան արդեն հոգնել էր, մի քիչ անհանգիստ շարժումներ էր անում եւ չեղարկում են ուղևորությունը։ Այդ տևում է կես ժամ։ Արդեն պատկերացրեք այս ծնողի հոգեվիճակը, իսկ մերը անմիջապես է փոխանցվում մեր բալիկներին, բոլորինս, բայց այս բալիկները շատ զգայուն են։ Արդեն կես ժամ հոգնել ենք, որոշում ենք ավելի մի անգամ էլ փորձել կանչում ենք, փառք Աստծո, գալիս է, հանդիպում ենք մարդու, չեմ ասի տղա, դե բոլոր վարորդները տղա են, բայց եկավ մի վարորդ, ով մարդ էր, ով ամբողջ ճանապարհին հոգեբանորեն աշխատեց, խոսեց, հանգստացրեց, մենք արդեն բալիկները լացում են, գոռում են, հոգնել են, կծում են իրենց, չեմ ուզում շատ մանրամասներ ասել, որ ծնողի համար շատ ցավալի այդ տեսարանը։ Ու հասանք տեղ, այդպիսի դեպքեր շատ է լինում, երբ որ տաքսի ես կանչում ու աղոթում ես, որ Աստված իմ մի հատ նորմալ վարորդ մոտենա, մարդ մոտենա, որ չի մերժի քեզ, այսինքն եթե խնդիր ունես կամ տարբերվող ես, պիտի տաքսիից չօգտվես։ Էլ չասեմ հասարակական տրանսպորտի մասին։ Հասարակական տրանսպորտ վաղուց չենք նստում, խուսափում ենք բալիկների հետ, նախին պարագայում դժվար է երկուսն են, չեն զիջում, իսկ աղջիկս հավասարակշռության խնդիր ունի, մենք չենք կարող կանգնած գնալ։ Ես երբ որ մեկ նստած եմ լինում, ես աչքերով փնտրում եմ մեկին, որ կկարողանամ օգնել, որտեղ շատ եմ հայտնվել նման իրավիճակներում, որ ուղղակի կցանկանայի մեկ օգնել։ Ու այդպես մի կնոջ պատմեցի ձեզ, օգնեցի, ես հերվից նկատեցի, որ բալիկը խնդիր ունի ու բոլորը այնպես են անում, որ ինքը իրեն վատ զգա։ Ուղղակի մոտեցա ու խնդրեցի, որ բալիկին ինձ տա գրկեմ, որպեսզի ինքը մի քիչ հանգստանա։ Այնպեսի աչքերով էր նայում ինքը ինձ, ինքը զարմացել էր, իսկ ես ինձ էի տեսել կողքից, դրա համար ես նետվեցի, չգնացին, նետվեցի իր մոտ, որ օգնեմ իրան։ Բալիկին հանգստացրեցի, ինքը մի քիչ հանգստացավ, մի քանի փոքրիկ ուղղություններ, որ իրեն կօգներ, ասում եմ խորհուրդ չեմ սիրում։ Միգուցե ես նաև սխալվում էի, որ խնդրով էր, միգուցե ուղղակի հոգնած էր բալիկն էլ։ Իսկ մամաներին խորհուրդ կտամ, որ մի ամաչեք։ Դիմեք, թող ձեզ օգնեն, եթե դուք ինչ-որ պահի, ինչ-որ իրավիճակի մեջ եք, որտեվ հիշում եմ,
Երբ որ հիմա երկուսի հետ դուրս է եկել զբոսնելու, աղջկաս կոշիկը դուրս եկավ։ Տղայիս ձեռքը եթե թողնեմ, վախենում եմ։ Մտածում եմ, կարող է, որտեվ շատ փողոցին անցումի մոտ ենք, իսկ եթե աղջկաս ձեռքը թողնեմ, կարող է ընկնի, որտեվ այդ ժամանակ դեռ լավ չէր քայլում։ Ես սենց Անելանելիս ծնկի իջած ուզում եմ փորձում եմ մի ձեռքը բռնած, այս մի ձեռքով կոշիկը հագցնել, ինքնը մի քիչ թմբլիկ է, դժվար է կոշիկը կանգնած վիճակում հագցնել։ Ու ես ծնկի եմ եկել, բայց վերև եմ նայում, սենց անցնում են, նայում են ինձ ու մեկը չի հարցնում ինչով օգնեմ։ Սխալ է, դիմեք։ Իրենք չեն զգում։ Երբ որ մի աղջիկ վերջում էլի մի աղջիկ, ես միշտ ասում եմ մարդկային կերպարանքով հրաշտակներ։ Ես շնորհակալ եմ Աստծուց բոլոր այն մարդկանց համար, ովքեր իմ ճանապարհին հանդիպում են։ Ես հավատում եմ, որ դրանք հրաշտակներ են մարդկային կերպարանքներով ու ինձ օգնում են։ Ու օգնեց, ասեց դեմքիցս զգաց, ինչով կարող եմ օգնել, ասեցի, որ ուղղակի տղայիս կողքը կանգնեք հանկարծ փողոցի չանցնի, որ կոշիկը հագցնեմ։ Ընդհանրապես մի փոքրիկ օգնություն, որը ձեզ համար շատ կարևոր էր։ Անպայման գրկում եմ այդ մարդկանց, իրենք միգուցե չեն պատկերացնում այդ պահին իմ համար ինչ արեցին, բայց հավատացեք, այս աշխարհում ինձ ոչինչով չեն կարող զարմացնել, երբ որ մարդ եմ տեսնում, զարմանում եմ։ Մերի, այսքան բարդությունների մեջ, այսինքն երկու երեխա, խնդրով, շատ հարցեր, կենցաղային, տարբեր, պատկերացնում եմ արդեն, թե ինչքան բարդ է։ Այնուամենայնիվ որոշեցիք, որ ավելի լավ է մենակ ապրել։ Ինչը ստիպեց։ Հեռացեք այնտեղից, որտեղ ձեզ չեն հարգում ու բավականաչափ արժևորված չեք։ Իսկ ես գիտեմ իմ արժեքը։ Ես համոզված եմ, որ շատերը կցանկանային, որ ես իմ տեսակի կին իրենց կողքը լիներ։ Ես պատրաստ եմ լինել ընկեր, ես միայն կին չէի։ Ընկեր, կին, չգիտեմ, ինչ որ պետք է։ Ես չեմ լքում այն մարդուն, ով որ իմն եմ համարում, դա կապ չունի։ Ամուսինն է, ծնողներս են, ընկերը։ Ընդհանրապես ես մարդասեր եմ, շատ եմ սիրում մարդկանց։ Իսկ երբ որ դու զգում ես, որ անդադ քեզ ասում են, որ դու քեզ տեսել ես հայելու մեջ։ Իսկ ես ինձ տեսա հայելու մեջ ու չուզեցի այդ մերին տեսնեմ։ Որոշում կայացրեցի, որ չեմ ուզում էլ այտենց ապրել։ Ես չեմ ուզում, որ մարդիկ ինձ խղճան, իսկ ես խղճուկ տեսք ունեի։ Ես չէի ուզում, որ ինձ քննադատեին, որ ինձ ասեին, որ ես սխալ եմ, որ ես չեմ հասկանում, որ ես բավականաչափ զարգացած չեմ, որ ես ուսում չունեմ։ Որոշեցի, որ ես շատ արժանինքներ ունեմ ու ինձ կշրջապատեմ միայն այն մարդկանցով, ովքեր որ ինձ կգնահատեն։ Իսկ իմ ինքնագնահատականը հավատացեք շատ ցածր էր այդ ժամանակ։ Բայց ես չեմ կարա չնշեմ այն մարդկանց, իմ հարևանուհիներին, իմ ընկերներին, ովքեր ինձ ամեն վարքյան հիշեցնում էին։ Ամեն վարքյան հիշեցնում էին ու երևի թե կյանքիս միակ ճիշտ որոշումը վերջի տարիների կայացվեց։ Մերի իսկ ծնողները ինչպես ընդունեցին, որ դուք արդեն հստակ որոշել եք ամուսնալուծվել եւ երկու երեխաների հոգսը արդեն ոչ թե 95, այլ 100%-ով վերցնել։ Տեսեք, միջև էս վճռական քայլը լինելը արդեն երկու դեպք եղել էր, երբ որ ես գնացել էի ծնողներիս տուն։ Բայց պապաս, մեր բարեկամուհիները բոլորը ասում էին, որ դա չի լինում։ Պիտի շանս տաս մարդուն, միգուցե դու ես սխալ, միգուցե հոգնած եք, պիտի խոսեք, բավարարաչափ ժամանակ չես տվել, ամեն ինչ չես փորձել։ Այս վերջի երրորդ դեպքը, երբ որ ես որոշեցի, հավատացեք, ես արդեն բոլոր տարբերակները փորձել եմ եւ ինքը բոլոր իր շանսերը սպառեց։ Որտեվ երբ որ երկու դեպքը ես գնացել եմ, նորից հետ եմ եկել, ես ավելի վատ վերաբերմունքի եմ։ Ընդամենը մեկ շաբաթ անց ես ավելի վատ վերաբերմունքի եմ արժանացել, որ ես հանդգնել եմ այդպիսի քայլ անել։ Այս երրորդ տարբերակը արդեն երբ որ երկրորդ անգամ ես վերադարձա,
հայրս ասեց, որ այս վերջին անգամն է, որ ես մերին չեմ քաջալերում։ Եթե մերին մի հատ էլ որոշի, որ չի ուզում ապրել, ես կկանգնեմ աղջկաս կողքին։ Ես շնորհակալ եմ ծնողներիս իրականում, որտեվ հավատացեք, իմ այս բարդ իրավիճակով ես եկա ու խցկվեցի իրանց կյանք։ Ճիշտ բառն եմ ասում, խցկվեցի, ու իրանք սկսեցին ապրել են նույն կյանքով, իրենք այն ժամանակ կողքից, բայց հիմա արդեն 24 ժամ այդ նույն կյանքով ինչ որ ես անչափ շնորհակալ եմ ծնողներիս եւ քույրիկներիս։ Այստեղ ուրիշ փուլ արդեն սկսվեց, երբ որ ես եկա, հիմա ես մտածում եմ, որ ես չէ որ իմ բալիկի համար տանջվում եմ, հիմա սկսեցի մտածել հանկարծ ծնողներս ավելի չտառապեն իմ ստեղծված իրավիճակից, որտեղ ունեցանք բարեկամներ, որոնք սկսեցին քննադատել, դա բոլոր տեսեք շատ հեշտ է խորհուրդ տալը։ Իհարկե։ Երբ որ դու իրավիճակի մեջ ես, դու չես կարող։ Ես դրա համար եմ միշտ ասում, ես չեմ սիրում խորհուրդ տալ։ Երբ որ մի դատեք, այդ հագուստը, այդ կոշիկը այդ ինձ է սեղմում, այդ ձեզ չի։ Միշտ ինձ մի օր մեկ ինձ ասեց, եթե ես քո տեղը լինեի, ասեցի, իսկ ես չեմ ցանկանա, որ դու իմ տեղը լինես, հավատա։ Հիմա երեխաները հոր հետ առնչություն ունեն, թե չէ։ Տղաս, որը վերջի տարիներին էր շատ կապվել հոր հետ, երևի կասեմ նեղացավ, այնքան հասուն է, այնքան տղամարդուն բնորոշ գծեր ունի, ես հիանում եմ։ Ինքը նեղացել է, չէ իմասի, որ չի սիրում, բայց նեղացել է եւ պապայի հետ չի ուզում շփվի։ Փոխարեն աղջիկս խենթանում է պապայի համար։ Չգիտեմ, ժամանակ է խնդրել։ Հիմա չի կարող տանի։ Աղջկաս խնդրեց, որ ինձ մի փոքր ժամանակ պիտի տաս, մի բալիկի, ով 6 տարեկան է, ով չի խոսում, բայց ուզում է իր պապայի հետ շփվի։ Մերի հետաքրքիր է Նազարեթը կամ թեկուզ շողերը զգում էին տան լարված մթնոլորտը եւ զգացիք օրինակ արդեն ավելի խաղաղ միջավայրում Նազարեթի կողմից գոնե կար այդ հավանությունը ամուսնալուծության։ Հավատացեք, Նազարեթի վարքի մեջ է հենց ավելի շատ փոփոխություն եղել, ինչքանով որ ստրես էր, որ մենք տանից դուրս ենք եկել, ինքը իրենք այդպես սովորություն ունեն աուտիկները, որ իրենց տունը, իրենց անկողինը, իրենց անկյունը, բայց ինքը այնքան էր վարքային փոփոխվել, որ հիշում եմ վիճաբանության ժամանակ չկա ընտանիք, չէ, որ վիճաբանություն չլինի, մեր ընտանիքում շատ հաճախ էր, երբ որ ինքը ուղղակի վերմակների տակ պահկվել էր, ես փնտրում էի իրան ու չէի գտնում, երբ որ գտա, շատ շոկ էր այդ ժամանակ։ Տեսա, որ ձմեռային, ամառային, բարձ, վերմակ ինչ կա, ինքը լցրել է իր վրա ու տակը պահկվել է։ Ինքը հատկապես բոլորի համար չեմ կարող ասել, 2 անգամ բարձր է լսում եւ շատ նույնիսկ ցածր ձայներն է բարձր լսում։ Դրա համար իր համար բարձր է ձայնը արդեն շատ ավելի։ Հիշում եմ, որ մոտեցա, միշտ խոսում եմ իր հետ միշտ, ու շատ սովորական, ոնց որ ինքը հեսա ինձ կպատասխանի, ասեցի, որ Նազ ջան, վախենում ես, ինքը մեկ էլ վերմակների տակից դուրս եկավ։ Ասեց, ես քեզ խոստանում եմ։ Այս վերջի անգամն է լինելու, որ դու վախենալու ես։ Ինքն ինձ փաթաթվեց ինձ։ Ես չեմ կարող նկարագրեմ, ուղղակի դուք պետք է իր այդ շփվեք, որ հասկանաք ում մասին է խոսքը։ Ու սա նաև մի բան պիտի ավելացնեմ, շատ Աստծուն է հավատում, իսկ աուտիկներին բացատրել, որ գոյություն ունի Աստված կամ հավատք, այդ շատ դժվար է։ Երբ որ ես տեղափոխվեցի արդեն ծնողներիս տուն, ես քնած եմ եղել, քույրիկս է պատմում, որ ինքը YouTube-ով լսում է մի տեր-հոր, որը որ ասում է, այրիկինը ուներ 2 մեդալ։ Մենք մեկնաբանեցինք, որ այրիկինը ես եմ, իսկ մեդալները իմ բալիկները։ Հետո կանգնեցնում է, դնում է մի հատված, որտեղ ասում է, երբ որ այդ բանը կատարվեց, դրանից ուրախացավ միայն սատանան։ Ես միշտ ասում եմ, տես Տեր Աստված, ես ով է իմ կողքը ապրում, ով է մեծանում եւ ով պետքա լինի Նազարեթը։
Այնպես որ իմ համար ինքը համ դետեկտոր է մարդկանց հետ շփվելու, եթե ինքը չի ընտրում, ես հասկանում եմ կամ չի շփվում, իսկ եթե ընդունեց միանգամից մոտենում է ու փորձում է փաթաթվել, չնայած որ ինքը չի սիրում շատ շփում մարմնական։ Այսինքն լավ մարդկանց միանգամից զգում Ինքը զգում է միանգամից։ Հետաքրքիր է, այսինքն ինքը տվեց հավանությունը, Եթե ձեր այդ մտքից ինքը եկա։ Շատ քիչ է լինում, որ արձագանքում է։ Ինքը սենց իր աշխարհի մեջ հետաքրքիր ինքը մարդ է, բայց երբ որ արձագանքում է, մի օր պիտի պատմեմ, որ շատերը չգիտեն, հաճելի չի որ բոլորին ասես, գիտես, չի խոսում կամ աուտիկ է կամ մի օր մեկն ինձ ասեց, «Բայց ես չեմ իմացել, որ ինքը չի խոսում»։ Ես տեսա դուք խոսելով գնում եք։ Ասացի դու տեսել ես, որ ես եմ խոսում։ Այսինքն ես ինչ շփվում եմ, խոսում եմ ու միշտ սպասում եմ, որ պիտի պատասխանի ու պիտի լինի։ Ես գիտեմ, որ եղել են նման դեպքեր, երբ որ չի խոսել, բայց հետո խոսել է ու գուցե հենց ձեր այդքան իր հետ խոսելն է, որ թեկուզ ինքը չի պատասխանում, բայց ձեր հարցերին ինչ որ կերպ արձագանքում է եւ ինձ պատմեցիք եները, որ նաեւ այդ տեր հոր բոլոր խոսակցություններից ընտրում այն հատվածները, որ պետք է որ ինչ որ ձևով ձեզ հասցնի։ Օրինակ, երբ որ մի անգամ իր papan իրեն ասեց, որ բոլորը խոսում են, Նազ ջան, բա դու երբ ես խոսելու, հասկանում եմ, ինքն է իր ձևով է հիմա կարում, ինքը չգիտեր ոնց պիտի շփվի, բայց Նազարեթը շատ զգան էր։ Ինքը այդ բարին հիշում եմ, թողեց գնաց, հեռախոսը վերցրեց, սկսեց YouTube-ով Հայր Պարթևին ափնտրում, անգամ հագուստով գիտի, որ հագուստի ժամանակ ինչա խոսում։ Անգիր գիտի բոլոր տեսանյութերը։ Եկավ 10 րոպե անց, եկավ ու դրեց, միացրեց։ Ինչ ասում Հայր Պարթևը։ Երբ որ շուրթերս բացվեն, լեզուս խոսի, անձիցս պիտի կանգատվի։ Չեք հավատա, երևի թե այնքան սարսափելի է, որ ուրախացա, որ ընկալում է, բայց կուզեի միևնույն ժամանակ չընկալեր, որպեսզի այդքան ծանր ապրումներ ու խորը իր մեջ չանցկացներ։ Ու ժամանակ առ ժամանակ ինքը այդպիսի տողերով մեր հետ խոսում է ինչ որ։ Մի քանի բառ ունի, իր պապիկը իրեն միշտ ասում էր Հաբիբի։ Հաբիբի Նազո, սիրելիս։ Այս վերջում, երբ որ բան եղավ, մամաս միշտ ինձ ասում է առաջինը իր ճաշը ինքը մի քիչ ամեն բան չի ուտում ընտրողական է, առաջին իր ճաշեր արա, ամեն ինչը ինչ որ ուրիշ բաներ նոր կանեց։ Հիշում եմ, որ գնաց փաթաթվեց մամայիս եւ ականջին շատ ցածր ձայնով մամայիս ասեց Հաբիբի, այսինքն սիրելիս, ինքը շատ զգում է ով է իրան հոգ տանում։ Տեսեք, ես չեմ կարող ասեմ ինքը հասկանում է ես իր մաման եմ թե ոչ, պարզապես ինքը ես գիտեմ, որ համար մեկն եմ։ Գիտեմ, որ շատ դժվար է իրան լինելու այս կյանքում առանց ինձ։ Դրա համար մենակ ուզում եմ շատ բարի լինել, բարի գործեր անել, Աստծո ողորմածությանը արժանանամ, որ ինձ ուղղակի առողջ երկար կյանք տա, որ չափ որ կարող եմ, որտեվ ես գիտեմ, որ իրանց շատ դժվար է առանց ինձ լինելու։ Մերի, իսկ Հայր Պարթևին որտեղից է բացահայտել, դուք եք ուղղորդել։ Չէ, Արցախը երբ որ արդեն հանձնեցին, նոյեմբերի 9-ին, ես չգիտեմ, որ գոյություն ունի Հայր Պարթև, Նազարեթը լսում է մի մարդու, տեսել էինք, որ լսում է, բայց չէի կանդրադարձել, ես այնքան առօրյաս, ես չէի կարող ամեն ինչ ամենտեղ լինել ու հասցնել, բայց հիշում եմ, մի անգամ լսեցի, որ Հայր Պարթևն ասում է, բարև ձեզ, հուսամ Հիսուս Քրիստոսի անունով բոլորդ ողջ եւ առողջ եք։ Կոչ եմ անում լինել հանդուրժող, որտեվ երկիր են կորցրել, միջարացեք այսպես։ Ու այդ օրվանից սկսած ամեն օր ինքը տեսողական հիշողությամբ սեղմում էր տառերը, Պարթև, Փի տառը, երբ որ, այսինքն ինքն էլ լիբանանահայ է, Բարթև B-ով է գրվում, սեղմում էր ու բերում էր։ Ամեն օրվա նոր պատգամը, ինքը գիտեր ինչ է երգում, որ ժամին, ու ինքը պատուհանագոքին էր միշտ նստում, բոլորը միշտ հարցնում էին ինչ է նայում, ինչ է լսում, բոլորը սկսեցին Հայր Պարթևին ճանաչել Նազարեթով։ Ու երբ որ ջերմուկի պատերազմը արդեն երկրորդ անգամ եղավ,
չգիտեմ ինչպես ստացվեց, Հայր Պարթևը օգտագնացության էր 50 օգտավորների հետ Հայաստանում։ Ամուսինս կապտվեց ու խնդրեցինք, որ անպայման հանդիպի, որտեվ 2 տարի տարբեր ժամերի ինքը մեր տան անդամն էր դարձել։ Անընդհատ լսում Անընդհատ լսում ենք, երգում էր, ինքը հայր մերն էր երգում, Տեր Ողորմյան, ու միշտ ինչ որ առակներ էր պատմում։ Մի քիչ երևի սկիզբը չեմ կարող ասել իր տեղը չի ուզի պատասխանել, բայց կարծում եմ թերահավատորեն մոտեցավ, բայց խոստացավ, որ անպայման կհանդիպի, որտեվ ասել էինք, որ այսինչ մարդու միջոցով ենք ձեր թիվը իմա հեռախոսահամարի իմացել։ Ու հանդիպեցինք Սայաթ Նովա փողոցի մոտ, Սուրբ Աննա եկեղեցու մոտ, երկրորդ իրենց բանը այդտեղ էր ոնց որ լինելու, կանգառը։ Ես հիշում եմ, որ ամուսինս քույրիկ ունի, որ հարազատ քույրիկը չէ, Հայաստանում էր, անունը Սարինա, որ իմ կյանքում նույնպես շատ լավ բաներ ունի իմ հետ, մեր բալիկների հետ կապված, շատ օգնել։ Ասեցի, որ կգնանք անպայման կմիացնես, տեսանկարանես, որտեվ կարծում եմ շատ ուրիշ մի բան է լինելու, որտեվ ինքը այս մարդուն շատ երազում է տեսնի։ Հիշում եմ, երբ որ մեծ բանը եկավ, այդ ավտոբուսը, ես դիմացը կանգնել եմ ձեռքերով, սենց ուզում եմ ուշադրություն գրավեմ ու գոռում եմ Հայր Պարթև, ես մերին եմ, հիշում եմ, որ չգիտեմ ինչեր էի անում, կողքից կարողա ծիծաղելի, բայց տղայիս երազանքի հետևից էի գնացել։ Երբ որ ինքը իջավ, իրանք հանդիպեցին, այդ չեմ կարա նկարագրեմ, այս փողոցի երթևեկությունը կանգնել էր, որտեվ ուշադրություն էին գրավում, սկիզբը այդ ուխտավորները ասես մի տեսակ ինչպես աուդիկը հավատում է, սիրում է, ու երբ որ հիշում եմ ինքը, երբ որ առաջի վարքյաններից չհասկացավ, որ Հայր Պարթևն է, որտեվ YouTube-ով է տեսել, բայց երբ որ հասկացավ, պայծառացավ ու Հայր Պարթևի խոսքերը հաջորդող, այո, ես եմ, YouTube-ի այն մարդը ես եմ։ Արդեն ինչպես են գրկախառնվում իրանք ու հուզվում է Հայր Պարթևը, Նազարեթը ձեռքի գիրք Աստվածաշունչն է թերթում, ամեն ինչով հետաքրքրվում է, շոշափում է, փաթաթվում է, չնայած փաթաթվել էր, գլուխը այսպես գրկում է, կողքից մեկին ասեց. «Օ, իրավ գսիրեք որ»։ Ես պատմել էի, որ ինքը 13 ժամ ջերմուկի պատերազմի ժամանակ Տեր Ողորմյան ատառով երգել է Հայր Պարթևին հավասար, միջև որ ասեցին, որ կրակը դադարեց։ Նազարեթը ասեց, որ Նազարեթ, որ երգը կուզես, որ երգեմ, Հայր մերը, թե Տեր Ողորմյան։ Ես անդադ միջամտում եմ, Հայր Պարթև, Տեր Ողորմյան, համ հուզվել եմ, շատ լացում եմ, չեմ կարում թաքցնեմ, որտեվ բալիկիս առաջի անգամ եմ տեսնում այտենց ուրախ ու իր ցանկությունը կատարված, միշտ չես կարա գուշակես ինքը ինչ ցանկություններ ունի։ Երբ որ երգես Տեր Ողորմյան, հավատացեք, անցորդները, ուխտավորները մեկը չկար, որ չէր հուզվել, որտեվ ինքը չեմ կարա նկարագրեմ իր ապրումները եւ Հայր Պարթևի ապրումները, ասաց, որ ես ուղղակի շնորհակալ եմ քեզանից, որ դու ամեն բջիջով զգում ես Նազարեթին, կարևորում ես իր ցանկությունները, որտեվ ես չէի պատկերացնի։ Իրոք ասեց, որ Աստված կա ու երևի թե շատերն էլ պիտի հասկանան, որ Աստված կա հենց Նազարեթի ու Նազարեթի նման բալիկների միջոցով, եւ թե ինքան է չարացել այս աշխարհը, որ այս բալիկները ծնվում են, որ ինչ որ մարդկանց ինչ որ բաներ ապացուցեն, սովորեցնեն, այո։ Ինձ էլ է շատ բաներ սովորեցրել։ Պատմեցի, չէ, որ իմբոստ եմ եղել, շատ շտապող, անհանդուրժող, ես իր հետ դարձա ամենահամբերատար։ Միշտ ասում եմ, ես կյանքում չի պատկասների, որ լինելու եմ ամենահամբերատար մայրիկը եւ քո մայրիկը։ Ես չեմ մերժում իրանց, ես ուրախ եմ, իրանք ընդունում եմ իրանց այնպեսին, ինչպեսին կան։ Այ այդ է ուզում հարցնել Մերի, այդ ամեն դժվարություններով հանդերձ ինչ ասես հանդիպում է ձեր կյանքում, ինչպես փոխվեց կյանքը ձեզ համար ու կա տարբերակ, որ կարող եք նաև չարանալ աշխարհի, ճակատագրի, չգիտեմ, ամեն ինչի դեմ։ Ճիշտ եք, իմ պարագայում դժվար էր չչարանալը, բայց ես ուրախ եմ, որ ես չչարացա։ Հավատացեք, եթե միշտ եմ շատ հավատացել Աստծուն, բայց եթե ես չունենայի
հավատքը դեպի առաստված ու չվախենայի Աստծուց, միգուցե չարանայի, միգուցե, բայց ես ընտրել եմ չչարանալը, ժպտալ ցավի միջից ու ապրել ամեն օր արթնանալ ու շնորհակալություն հայտնել Աստծուն, նրա համար ինչ ունեմ եւ ինչ որ պիտի տա ինձ, որտեվ եթե ես չարանամ, տատիկս այնպեսի լավ հոսք ուներ, ասում էր քացախ ինչքան թթվի է, իր ամանին է վնաս։ Եթե ես չարանամ, նախանձեմ, այս ոչ մի բան ինձ չի տալու։ Մենակ ես ինձ վնասելու եմ, իսկ ես որոշել եմ սիրեմ, բարություն անեմ, ինձ հետ է գալի այդ հավատացեք տասնապատիկ։ Ուղղակի մի քիչ համբերություն է պետք է այտենց բաները միանգամից չի լինում։ Չարը հիմա շատ է ավելի ու շնորհակալ եմ, որ Աստված միշտ ասում է ես ամեն ինչի մեջ խնդրում եմ Տեր Աստված իմ միտքը չվերցնես, որտեվ խելագարվելը ամենամինիմումն է, որ կարող լիներ այս ամեն ինչի մեջ։ Դրա համար մենակ պետք է Աստծուն շնորհակալություն հայտնել ու գոհանալ ինչ ունենք։ Երևի թե պիտի ծնվեին իրանք ու պիտի սովորեի սիրել առանց բայցերի, եթեների ու անպայման։ Շատ հեշտ է, երբ որ սիրում ես ու ինչ որ ակնկալիքն է։ Դժվար է, երբ որ սպասելիք չկա, բայց այս պարագայում ինչպես միշտ իմ պարագայում ես որ միշտ սովորեմ տամ, բալիկների պարագայում էլ այդպես ստացվեց։ Հետո մենք իրանց չենք ունենում, որ իրանք ինչ որ բան անեն մեր համար, այդ մեր որոշումն է, որ իրանք պիտի ծնվեն։ Դրա համար ես չեմ սիրում, որ իրենք, չգիտեմ, օրինակ կխոսեին, ավելի ինչ որ ունակություններով ի հայտ կգային կամ ավելի լավը։ Ես սիրում եմ իրանց այնպեսին, ինչպեսին իրանք որ կան, առանց եթեների ու բայցերի, առանց նախապայմանների։ Մերի այսքանից հետո մենակ մի բան կուզեմ, ուղղակի որպես վերջաբան, որ այն ծնողները, որ դեռ չեն կարողացել այսքան ճանապարհ հարթել եւ ունեն նման բալիկներ, ուղղակի տեսնեն ձեզ եւ էլի դուք ասացիք, որ խորհուրդ տալ չեք սիրում, ես էլ չեմ սիրում, բայց ամեն դեպքում ինչ որ մի ուղերձ նրանց ուժ տալու ինչ որ մի բան ունեք ավելացնելու։ Եթե այդպեսին որպես խորհուրդ կտամ, սիրեք, մի հանձնվեք, այս շատ դժվար պայքար է։ Պիտի այս պայքարի մեջ մտնելուց համար հոգեպես շատ լուրջ տրամադրվել, որ միջև վերջ պիտի այս ճանապարհը անցնենք ու պաշտպանեք ձեր բալիկների իրավունքը, իրենք նույնպես իրավունք ունեն այս արևի տակ, այս հասարակության մեջ ապրելու, ամեն տեղերը, բոլոր տեղերը հաճախելու եւ օգտվելու ամեն ինչից, ինչ որ մնացած մյուս բալիկները։ Եկեք ուղակի զուտ չտարբերենք իրենց ու չհամեմատենք ոչ մեկի բալիկի հետ։ Սիրենք նրանց այնպեսին, ինչպեսին իրենք կան։ Սիրելի հետևորդներ, հուսով եմ այս զրույցը ձեզ համար եւս եղավ շատ հետաքրքիր եւ ուսուցողական։ Դուք դիտում եք Տաբուն, չմոռանաք բաժանորդագրվել, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Մեր գործընկերն է Կինեա գինին, նրբահամ եւ համեղ գինի, սպիտակ եւ կարմիր տարբերակներով։ Կինեայի գինիները ձեռք բերելու համար կարող եք գրել Կինեայի Facebook-յան եւ Instagram-յան էջերին։ Մեր գործընկերն է Վայրի ապրանքանիշը պահածոների իր չկրկնվող տեսականիով։ Յուրահատուկ համեր, որոնք իսկապես անմահական են։ Անձամբ փորձել եմ, փորձեք նաև դուք։ Վայրի, զգացեք Վայրի բնության համը։ Մեր գործընկերն է Art Embassy ցուցասրահը։ Հենց այստեղ են տեղի ունենում մեր նկարահանումները։ Շնորհակալություն հրաշալի միջավայրի եւ տաղավարը մեզ տրամադրելու համար։